Հրավեր են այդ ում ամբողջ ազգին։ Մեկը սպառնում է, որ Հայաստանը կդարձնի Վրաստան, որովհետև այնտեղ մի չի վաղի մեկը Վրաստանը արնահեղության վերացեց։ Մեկը ասում է, որ գիտեք ինչ, դե հալա ինչ ժամանակ տվեք, այսինքն ժամանակ տվեք, որ մենք անցնենք, չնջատես, ժամանակ տվեք, որ մենք մեր ուրեմը գործը վերջացնենք, այսինքն ժամանակ է ուզում, որ հողը լցնի ժողովրդի գլխին։ Բայց ես ասում եմ, ես նորից եմ ասում, այս ճիվաղները թողեն, որ ժողովրդին մտածում են, որ ժողովուրդ հետ կան համբերատար է եւ այլ այդպես մոտեցումով եւ այլը, արդեն դանակը հասել է այնտեղ, որ ժողովուրդը կացնով դուրս կգա։ Այդ թող հիշեն Գերցենի այն խոսքերը, որ ասում է Ռուսաստանը, այսօր ես ասում եմ Հայաստանը կացնի, պետք է դիմի, եւ այս ճիվաղների գլուխները սոխի պես մինչեւ չթրչեն, մինչեւ թրչ Հայաստանը ոտքի չի գա։